Արմեն Հովանեսյանը Facebook-յան իր էջում գրել է. անպայման կարդալ, անպայման տարածել, գործել, խելամիտ չտրվել սադրանքներին։ Անդիմություն կոչված զանգվածի ներկայի զբաղվածքը, ով ամեն կերպ porzում է նմանվել Վարչապետ Նիկոլ Փաշինյանին իր նախաձեռնած գործողություններում, ինչպես ժամանակին համազգորդական ընդվզման միջոցով դարձած պարոն Փաշինյանը, սակայն անդիմadir մեծ մետաստազները մեկ բան հաշվի չեն առել Նիկոլ Փաշինյանին ժողովուրդը սիրում էր եւ սիրում է, է Շարժումը որը սկսվեց 2018 թվականին եւ ավարտվեց հեղափոխությամբ դա իրականացվեց Հայաստանի Հանրապետության քաղաքացու միահամուռ ցանկության եւ նախքին թալանջի ռեժիմից ներկայիս արդարավոր անդիմությունից ազատվելու եւ նրանցից կշտացած զսվելու արդյունքում Իշխան Սահաթելյաններին Ռոբերտ եւ Լևոն Քոչարաներին, Շոշ Գյուղը Թշնամուն հանձնած եւ թռած Արտուր Վանեցյաններին, Հայկ Մամիջանյաններին, Անտաղանդ եւ Ծախու Միշար Դերասաններին կարծես թե հասուճ է, որ շարժումը սկսվում է ոչ դեստի փողաբար, գումարի դիմաց ծույցի գալու պահنجով, վախի մթնոլորտ ստեղծելով, սպառնալով, այլ ինքնաբուխ, ժողովրդի սրտից բխող Իսկ այնպես, այս քանի օր ցույց է տալիս կյանքը մեգմասած Հայաստանի հարաբերության Արթարամի քաղաքացին Վերոնեշիալ զանգվածներին ուղակի ուղարկում է գրողի ծոցը՝ հաստատնելով, որ ինչպես 2018 թվականին էր զզվում, ի렵ցից այժմ էլ ավելի շատ է զզվում։ Սիրելի հայրենակիցներ, իվերջո ինչ է ընդդիմության ցանկությունը, որ առավձ օրակարգ ղժղժում է Մեգբան, աթորը տվեք մեզ, մենք նորից շարունակենք թալանել։ Մեծամար Հայաստանի իջակատագիրը, հայ ժողովրդի, հայ զինվորի իջակատագիրը 1 է։ Баժակներ կենացաճառերով, Շուշի եւ Հադրութ յետ կբերենք։ Պետք է նինի կրկին պատերազմը սկսենք եւ կմիացնենք մսաղածը Հայաստանին ավելի անդունդ գլորելով եւ որ ամենավտանգավորն է կտանենք Խաղաղաքաթիա կամ բախման։ Ահա, սա է ժողովրդին տասնյակ տարիներով կեղեքած թավանջի նախկին ռեժիմի ուզածը։ Համոզված եմ, որ Հայաստանի հարաբերության քաղաքացին ինչպես միշտ այս անգամ էլ կգործի խելամիտ, կգտնվի Սառնասիրտ եւ Տուրքչիտա Դավադիրների նախաձեռնած հակապետական ակցիաներին։ Իսկ ես Որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ով մտահոգված է իր երկրի ճակատագրով, պահանջում եմ, որ մեր սիրելի իշխանությունները գործի դնեն ողբ պատե մանդատը, որը նրանց մեծ տվել է Հայաստանի Հանրապետության արթարամիտ քաղաքացին։ Պատերազմը տեղափոխվեց Ռուսաստանի Դաշնության տարածք։ 3 հաստատվեցին Ռուսաստանի Դաշնության տարածքում Բրյանսկի նավթաբազաների զինգ պահեստի Ուսուի ռիսկի ավիաբազայի Մոսկվայում եւ Սանկտպետերբուրգում ռազմական բազան մունքների պայթյունների եւ հրդեհների մասին տեղեկություններ։ Երեք նռնականետերից գնդակոծել են ռուսական վերահսկողության տակ գտնվող Պրիդնեստրովիայի անվտանգության ծառայության շենքը։ Ավելի վաղ Ուկրաինայի ցահմանամերց Ռուսաստանի Դաշնության շրջաններում նույնպես նման դեպքեր էին արձանագրվել։ Մոսկվան այդ շրջաններում հատուկ դրություն է մցրել։ Հարդեւելեր մերձ մոսկովյան տվերում գտնվող ՌԴՊՆ-ի դա հետազոտական կենտրոնը, որը զբաղվում է հերթիրային եւ ավիացիոն տեխնիկայի նախագծումներով։ Այս իրադարձությունների մի, մի մասը կապվում է Ուկրաինայի հետ, Կիևը պաշտոնապես չի հաստատել կամ հերքել։ Միևնույն ժամանակ ական հայտ է, որ դրանց մի մասը կապ չունի Ուկրաինայի հետ եւ հնարավոր է տեղի ունենում կամ ներքին սաբոտաժ, կամ դրանք ռադահատուկ ծառայությունների գործողություններն են, որոնց նպատակը արտակին վտանգի գեներացումն ներքին մոբիլիզացիան է, առանց որի անհնար է հաղթել պատերազմը։ Ուկրաինայի դեմ պատերազմում Կրեմլին նպատակներից մեկը հետազոտողների կարծիքով ռուսական հասարակության մեջ տասնամյակներով ուտակված ներքին լարումը, որը սոցիալ-տնտեսական, հոգեբանական եւ այլ պատճառների համախառն բասնուցված պետական քարոշչությամբ արտահանելն է Հետազոտողների կարծիքով ներսլավոնական ներկայիս պատերազմը կարելի է խորքում դիտարկել դարերով շարունակվող եվրոպական ռուսների եւ հորդայի քաղաքացիական պատերազմ։ Կրեմլիներքին քաղաքականությունը ՌԴ-յում Պուտինի օրոք միտված էր ազատությունների սահմանափակումների, բռնությունների եւ պարզապես երկրից դուրս մղելու միջոցով վերացնել այդ խնդիրը։ Հետազոտողները դրանով են բացատրում Ուկրաինայի անկախպետությունը վերածնելու Կրեմլի ձգտումը։ Նրանք համարում են, որ մնացյալ խնդիրները աացածվում են պատմական քաղաքակրթական այս հենքի։ Միևնույն ժամանակ նրանք անխուսափելի են համարում Ռուսաստանում քաղաքացիական պատերազմը Ուկրաինայում պատերազմի ցանկացած ելքի բարագայ։ Ռուսական հասարակության զետհացումը, որը գաղափարախոսական սնանկության վկայությունն է, մեծացնելու էներգին լարումը բումերանգի էֆեկտով։ Ալեքսանդր Նևսկուգերբարով եւ Եվրասիական մար օրինալ տեսություններով տարված գրեմլի վարչապարքը անցել է բոլոր կարմիր գծերը եւ նահանջելու տեղ չունի։ Մոսկովիայի ավանդական երկընտրանքը արևմուտքի հոկեվոր ծրկությունը, թե հորդայի ֆիզիկական ծրկությունը, սովորաբար լուծվել է երկրորդի օկտին՝ յդնելով, որ այդ պիսով հնարավոր է պահել ռուսական ինքնությունը։ Հետազոտողների կարծիքով ներկայիս ժողովրդագական, գաղափարաբանական, հոկեվոր եւ այլ իրողությունները անհնար են դառնում այդ հնարավորությունը։ Թուրքական հորդայի ներքո որպես ռուսաստան գոյատևելու հույսերը ցին են։ Հայաստանի դեմ թուրքերի հետ համատեղ արշավը ճապհազանց танքի արժանալու ռուսաստանի համար։ nyt.aghpiur.lera.ge